5 տարի առաջ ես ու Վարդանը ինքներս էինք վերանորոգում մեր դժվարությամբ ձեռք բերած բնակարանը։ Իհարկե հեշտ չէր ինքնուրույն վերանորոգումը, բայց ամեն անգամ մեզնով հպարտանում էինք։ Ի վերջո ունեցանք հնարավորինս հարմարավետ ու սիրուն բնակարան։ Ի դեպ, թող սա լինի մոտիվացիա երիտասարդ ընտանիքների համար։ Չմոռանաք միանալ մեզ։ Շատ հարցերում սխալվել էինք, օրինակ, որ Միքայելի սենյակում դուռ չէինք տեղադրել։ Որոշեցինք, որ մինչև Նոր տարի դուռը պարտադիր տեղադրում ենք։ Հիմա արդեն Ադելն էլ է մեզ միացել և յուրաքանչյուր վերանորոգման օր դառնում է շատ ջերմ ու հաճելի ընտանեկան հիշողություն։ Միքայելի սենյակում ունեցանք այսպիսի դուռ, որը մեր տան մյուս դռներից է։ 5 տարի է լոգարանում ևս ուզում ենք տեղադրել այս ապակիներից։ Այո, այն ժամանակ մեր ֆինանսները չներեցին և ուղղակի կախել էինք վարագույր։ Փոխեցինք ևս մի քանի դետալներ, որպեսզի ստանանք այս սիրուն լոգարանը։ Ի դեպ, այս 5 տարիների ընթացքում ունեինք մեկ գլխավոր օգնական՝ մեր շատ սիրելի Հոմերը։ Մեր վերանորոգման բոլոր դետալները գնել ենք հենց Հոմերից։ Ներկայացված է վերանորոգման համար ամեն ինչ։ Տարածքն էլ այնքան մեծ է, որ շունչդ բացվում է։ Հասցեները գրում եմ այստեղ։